Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Աշխարհում երևի թե հնարավոր չէ գտնել մեկ մարդ, ով մի անգամ գոնե չի լսել Գարուի երգերը, հատկապես Notre Dame de Paris երգը։ Միլիոնավոր մարդիկ ճանաչում և սիրում են կանադացի ֆրանսիալեզու երգչին, սակայն քչերը գիտեն, որ նա արմատներով հայ է, իսկ իսկական անուն ազգանունը Պիեր Գարանյան է։ Գարուն ծնվել է 1972 թվականին էթնիկ հայերի ընտանիքում, Շերբուկ քաղաքում, որը գտնվում է Կանադայի հյուսիսում։ Մինչև հիմա հիշում եմ, թե ինչպես էր տատիկս ինձ հայերեն խոսել սովորեցնում։ Ինձ ասում էր, փոքրիկ, իմ ետևից կրկնիր, բարև ձեզ, ինչպես եք։ Այս խոսքերը ես միշտ եմ հիշում, հարցազրույցներից մեկում պատմել է Գարուն և ասել, որ երգել իրեն հենց տատն է սովորեցրել։ Գարուն մինչև 1997 թվականը ելույթ է ունեցել հիմնականում բարերում և ռեստորաններում։ Նրա հաջողությունները սկսվեցին այն ժամանակ, երբ 1997-ին Փարիզի Աստվածամոր տաճարի մյուզիկլի հեղինակ կոմպոզիտոր Լուկ Պլամոնդոն քաստինգ էր անցկացնում իր Notre Dame de Paris նոր մյուզիկլի համար։ Արտիստների մեջ ընտրվում է նաև Գարուն, նրա ձայնը ուղղակի հիացնում է կոմպոզիտորին։ Այդ պահից սկսում է կյանքը ժպտալ Գարուին, քանի որ նա ճիշտ պահին ճիշտ տեղում էր հայտնվել։ Կաստինգից 3 ամիս անց քաղաքի ամենանկյունում Notre Dame de Paris մյուզիկլի պաստառներն էին, որոնց վրա ծագող աստղ Գարուի լուսանկարներն էին, Quasimodo-ի դերում։ Այդ դերում Գարուն ուղղակի փայլում էր։ Quasimodo-ն նրան մեծ ճանաչում բերեց։ Նա շրջագայեց ողջ աշխարհում՝ Փարիզ, Լոնդոն, Բրյուսել, Պեկին, Նյու Յորք։ Մյուզիկլի հաջողությունից հետո Գարուն սկսեց սեփական կարիերան կառուցել։ 1999-ին արդեն ճանաչված աստղը ստացավ World Music Award մրցանակը Belle երգի համար, որը 33 շաբաթ շարունակ գլխավորում էր ֆրանսիական հիթ շքերթները և համարում էր լավագույն երգերից մեկը։ Իր համերգային շրջագայությունների երգասանկերի մեջ ընդգրկել է նաև Շարլ Ազնավուրից մի շարք երգեր։ Ազնավուրի երգերը կատարում եմ առանձնահատուկ հաճույքով, լեգենդի երգերը իմ սրտում են, ավելի քան որևէ երգ։ Նշանակություն չունի, թե որ քաղաքում եմ հանդես գալիս, երբ հնչում է Ազնավուրի երաժշտությունը, հանդիսատեսը մշտապես ողջունում է ոտնկայս ծափերով։ Հարցազրույցներից մեկի ժամանակ Գարուն անկեղծացել է և կատակելով ասել. Պիերով ինձ ընդամենը դիմում են 3 հոգի, բանկի աշխատակիցը, մայրս և քույրս, իսկ ընդհանրապես նա արդեն սովորել է, երբ իրեն դիմում են բեմական իր անունով, Գարուն։ Իսկ իր հաջողության համար երգիչը շնորհակալ է իր հայկական արմատներով, տատիկին։